Կոգողումից յուրիի մոտ գնալը ճիշտ է եղել։ Նրան խնդրելն էլ ավելի ճիշտ։ Ապերը որ խնդրում է, մենակ Աստուն է խնդրում։ Խնդրելու մեջ վատ բան չկա, պահակայես, որ պիտի խնդրես։ Խնդրես, որ մի քանի քայլ առաջ գնաս։ Խնդրեցի, բանի տակ չանցավ։ Յուրիկը փափուկ սիրտունի հետ է սիրում, որ խնդրում ես։ Ահ, մտան բան ասի, հետո չի սիրում որ։ Պիտի նորից գնաս մոտը։ Նորից խնդրես, որ սիրտը միջև վերջ փափկի։ Դո ես թքած ունեմ, դրա սիրտը կփափկի, թե քարի նման այդպես ժերկ կմնա։ Ինձ իմ երեխու կյանքն է անհանգստացնում։ Կարող է չափազանցնում ես։ Անիմաստեղն անհանգստանում ես, այդ տղեն միգուցե դուրս է եկել։ Հնարավոր է, չէ՞, որ մի գյուղում հիմա իր համար ապրում է։ Ֆիլիպ, քո ասածը կլիներ, եթե այդ տղան իր գործած հանցանքի համար նստեր, ոչ թե ուրիշի փոխարեն 10 տարի շալակեր։ Ինչ ես մտադիր անել։ Գտնել ու քանի չի հասցրել տղուս վերացնի, լիկվիդացնել իրեն, ի՞նչ։ Այս ամենի մեջ մի դրական բան կա։ Արա ի՞նչ դրական բան է։ Գժվեցի արդեն դրական, փիլիսոփայում ես։ Գժվելու եմ իսկապես, բռնեմ այդ գրքերդ, վառեմ, որ զահլես չտանես էլ։ Ապեր, յուրիկի սիրտը կփափկի, ուզենա քեզ օգնած լինել, զարդնու էլ մեր լարված հարաբերությունները կշտկվեն։ Լավ, չեմ վառելու։ Չեմ վառելու, գնա կարդա, որ գաս, ասես իմ տրամադրությունն էլ բարձանա։ All right.